նախորդ շաբաթը լի էր երկու կարևոր օրակարգով, որ մեր հասարակությունը քննարկում էր։ Առաջինը դա դպրոցներ թե գործարաններ, երկրորդը դա սակագինը իջեցնել թե նույնը թողել։ Մեր առաջարկը եղել է առաջին թեմայով, որ երկրում կառուցվեն գործարաններ սկզբից, հետո նոր դպրոցներ։ Ինչու ենք մենք այդպես մտածել։ Ամեն ինչ եկել է մեր պատմությունից։ Ուրեմն մենք Լոռվա մարզում, մեր գյուղում կառուցեցինք դպրոց, հետո մի 20 տարի առաջ ամենաժամանակակից պայմաններով, հետո ճանապարհները վերանորոգեցինք Տաշիր քաղաքից մինչև մեր գյուղ, մեր գյուղի բոլոր ճանապարհները, քաղաքում Տաշիր բոլոր շատ ճանապարհներ։ Սակայն անգամ գյուղի տների բոլոր փոփոխությունների արդյունքում մարդիկ էլի շարունակում են հեռանալ, որտեղ պատճառը մեկն է. մարդը եթե չունի աշխատանք, եթե գործ չունի, նա չի մնալու։ Ուզում ես ոսկուց էլ ամբողջ քաղաքը սարքի նվիր իրան, ուզում ես բոլոր շենքերը կարող ենք փոխել, մարդիկ գնալու էին էլի։ Պատճառը նա է, որ մարդկանց պետք է ապահովել սկզբնական հաց, ապրուստ եւ հետո նոր լավ պայմաններ, լավ ռեմոնտ, այսպես ասած։